Նոյեմբերի 14-ի առավոտյան Արշակ Կարապետյանը ինձ զեկուցել է, որ սամանին երկայնքով ամեն ինչ հանգիստ է եւ հանդարտ է։ Ինչդեռ իր զեկուցման պահին մեր սահմանի մի շարք տեղամասերում ադրբեջանական զորքերը ներխուժած են եղել Հայաստանի Հանրապետության տարածք եւ նույնիսկ դիրքեր են վերցրած եղել։ Եվ Արշակ Կարապետյան լինելով պաշտպանության նախարար երկու տարբերական կամ դրա մասին տեղյակ չի եղել կամ տեղյակ լինելով ինչ չի զեկուցել։ Նման իրավիճակներում ես որևէ մեկին կես ժամ նույնիսկ չեմ հանդուրժի այդ պաշտոնը։ Ուրսինում ցանկանում վարչապետ, մեր մոտ ամեն ինչ նորմալ է։